Բարևի։ Ո՞նց ես։ Բարև։ Բարև։ Ո՞նց ես։ Ինչ ես անում։ Արմա։ Հա, հիմա ո՞նց ես գնում։ Արմա։ Մեր խնդիրն է նախ կոտրենք այդ կարծատիպերը եւ դրանով պայմանավորված նաեւ խտրականությունն ու խարանը, որ այդ երեխաների հանդեպ լինում է։ Մարդու իրավունքների պաշտպանը բավականին իրազեկված էր եւ կրթված, ես շատ ուրախացա։ Այսինքն այն հարցերը, որ ես ուզում էի բարձրաձայնեի, մեծ մասամբ ինքը արդեն բարձրաձայնեց։ Այս խնդիրը փակ է եղել, բարձրաձայնված չի եղել, եւ մեծ խարան եւ խտրականություն կա, առողջապահական, սոցիալական մեծ խնդիրներ կան ծառացած մեր արևների եւ իրենց ծնողների առջեւ։ Վստահ եմ, որ քննարկումները, հանդիպումները շարունակական բնույթ պիտի ունենան եւ առավել վստահ եմ, որ վաղվանից սկսյալ պիտի շատ բաներ փոխվեն։